Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի փոխոսնակներ, հարգելի գործընկերներ, ճիշտ ասած շատ դժվար է հիմա ելույթ ունենալ, որովհետև եթե քննարկում ենք իրավական բնույթի հարց, ապա իրապես իրավունքի դաշտից դուրս ենք։ Եթե քննարկում ենք քաղաքական հարց, ապա քաղաքական մեծ սխալի ճանապարհին ենք։ Եթե քննարկում ենք ինչ որ մարդկանց խնդիրը լուծելու հարց, ապա կարծում եմ ափսոս ենք մենք այսքանով, որ քննարկում ենք ինչ որ մարդկանց հարց։ Պարզա, որ այսօր ամենահեշտը հանրապետականներին հիշելն է։ Պարզա, որ այսօր ամենահեշտը նրանց հայհոյելն է, նրանց հասցեին ասել ամեն ինչ, այն ինչ որ բոլորս գիտենք, այն ինչ որ ասվել է այս երկու տարիների ընթացքում։ Պարզա, որ հեշտ է մեղադրել անդադար նախկիններին, բայց երկու տարի անցել է եւ կան ներկաները, այսօրվանները եւ ակնկալիքները այսօրվաններից են։ Պարզա, որ շատ դժվար է լինելու եւ շատ դժվար է որևէ ձեւով փորձել մեզ, նրանց ովքեր համաձայն չեն, այս իրականացվող գործընթացի հետ, դիտարկել որպես Հրայր Թոմասյանի պաշտպան կամ նախկինների պաշտպան։ Ես երբոր այս շենքում 7 տարի կռիվ էի անում Հրայր Թոմասյանի հետ, այսօրվա շատ հեղափոխականներ Հրայր Թոմասյանի շեֆերի աշխատակիցներն էին։ Շատ դժվար է դա մեզ մեղադրել, բայց ուզում եմ այդ սաղ մի կողմ դնեմ, ուզում եմ այդ ամեն ինչը մի կողմ դնեմ, ուզում եմ մի հատ հետոն նայենք իրար հետ, ինչ ենք մենք անում։ Մենք անում ենք մեծ սխալ քայլ։ Նախ պրոցեսը, գործընթացը ի սկզբանե առավոտը սկսվելուց, ժամը 1-ից նիստը սկսելուց սկսած հակասահմանադրական է։ Սա արձանագրվել է մեր խոսքով, արձանագրված է ԱԺ-ի արձանագրությունների մեջ, արխիվների մարդիկ կգնան ժամանակին արխիվները կուսումնասիրեն եւ դրանց կծանոթանան։ Պարզա, որ սահմանադրության այս փոփոխությունը ինքնին էլի հակասահմանադրական է։ Բայց լավ, արվում է նման սխալ քայլ քաղաքական խնդիր լուծելու համար, եւ ընդ որում քաղաքական խնդիրը իշխանության քաղաքական խնդիրն է, ժողովրդի քաղաքական խնդիրը չէ։ Եվ այդ ժողովրդի վրա անդադար ասել, որ դա է ժողովրդի խնդիրն է, այստեղ ոնց որ թե չի ստացվում, որտեղ են դատավորները, այն դատարանները, որոնք որ այստեղ նստած մարդկանց են բանտարկել, որոնք կառավարությունում նստած մարդկանց են բանտարկել, նրանք շարունակում են պաշտոնավարել եւ նրանց այդ բոլորը թամերաշխեք։ Նրանց վերաբերյալ որևէ հարց չունեք դուք, երկու տարի ոչ մի հարց չեք բարձրացել ինձ հետ կապված։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից հարց տվեցի, քանի մարդ է գնացել բախվել ՍԴ պատին, պատասխանը 0։ Հարց տվեցի, քանի ռեֆորմ է ՍԴ-ն տապալել, պատասխանը 0։ Այսինքն ի՞նչ ա եղել։ Գրիչի պատմությունն ա։ Ի՞նչ ա եղել։ Ինչի՞ եք խառնվել։ Հաջորդ հարցը։ Սիրելի իմ գործընկերներ, լավ, ուզում եք փոխել այդ մի հոդվածով 7 դատավորի լիազորություն դադարեցնել, այս դատավորները մտնելու են առաջին Ասիանի դատարան, հիմնավորելու են, որ իրանց նկատմամբ պապորինությունա տեղի ունեցել, այն մի միլիարդ դրամով նախատեսելու եք տալու եք իրանց։ Սախ պարզ, սախ հասկանալի է ինչ եք անում։ Բայց ուրիշ բան եմ ուզում հասկանալ։ Ժողովրդին ուր եք տանում տեղամասեր։ Էստեղ արեք բրցեք։ Ժողովրդին ուր եք տանում տեղամասեր։ Հայաստանի տնտեսությունը կարիք ունի, մինչև մայիս ամիսը քարոզարշավի մեջ մտնի։ Մենք մի տարի առաջ ենք քարոզարշավից դուրս եկել։ Սփյուռքը, Հայաստանի ներդրողները ներվերու հավես ունեն ընտրական գործընթաց նայելու։ Բայց մենք մեդիան սաղ Սևերի մոտ է, բայց Սևերի մեդիան ամեն օր քարոզարշավի մեջ է լինելու։ Բայց իրանց եք այդ շանսը տալ, ինչի եք անում։ Կարաք այդ հարցերին պատասխանեք։ Ինչի եք օգնում Սեր Սարգսյանին, ո՞ս բացատրեմ։ Էս ի՞նչ դավադրություն է, ի՞նչ եք անում։ Հավաքվեի օրենքը կարդացել եք գոնե դրանից առաջ։ Դուք գիտեք, որ հանրակրեի քաղաքացիությունը տևելու է 60 օր, ազգային ժողովինը 28 օր է։ 60 օր քաղաքացիության մեջ եք մտցնում պետությունը, որ ինչ անեք։ Դուք գիտեք, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ընտրություններ են սպասվում։ Դուք գիտեք, որ այդ ընտրությունների նույն ֆոնին այս process-ի մեջ եք մտցնում հիմա էլ Հայաստանի Հանրապետությունը, որ ինչ անեք։ Հրայր Թոմասյանի համար, արժե Հրայր Թոմասյանի համար այդքան բան արժե զրկել եւ զոհաբերել։ Ես կարծում եմ, որ ոչ։ Արժե այ Թոմասյանի համար կամ մյուսների համար հասնել նրան, որ միջազգային կառույցներում մեր վերաբերյալ հայտարարությունները ընդունվեն։ ԵԽՎ կայքում վերջին երկու հայտարարությունը ուղված են եղել Ադրբեջանին, Վրաստանին։
Եվ երրորդը մեր մասին է, ինչի համար։ Չէ, ինչի համար, իմաստը որն է դրա։ Ինչի ենք մենք տանում այդ ճանապարհով։ Ես ուզում եմ քաղաքացիների հետ խոսել, այս ժողովուրդ ջան, այս ցավը տանեմ։ Ձեզ տանում են տեղամասեր։ Ընդ որում ես ձեզ տեղեկացնում եմ, անիմաստ։ Ձեզ անիմաստ տեղը տանում են տեղամասեր։ Դուք գնացել եք տեղամասեր, դուք կապիտալիզացրել եք հեղափոխությունը։ Եվ տվել եք մանդատ 73% վստահություն, որ աշխատեն, տնտեսությունը զարգացնեն, մենք էլ լավ քայլերին աջակցենք եւ այդ լավ քայլերը տեղի ունենան։ Հիմա նորից ձեզ ասում են, նորից գնացեք տեղամասեր։ Որ ինչ անեք, բացարձակ իշխանություն ունեք։ Բացարձակ, այդ պաշտոնապես հայտարում եմ, գործող իշխանություն ունի բացարձակ իշխանություն, անսահմանափակ, չհակակշռված, չփողզսպված, որևէ բանով չկաշկանդված, ոչ մի բան այս իշխանության դեմը չկա կանգնած։ Եվ ուզում եք մեզ համոզեք, մեզ միամիտներիս, հա, որ Ռայ Թոմասյանն էր խանգարում ձեզ,